Անվտանգային խնդիրների մասին ինչ եք մտածում։ Ասում են խաղաղություն ենք հաստատել։ Դե որ ասում են, ասելով շատ բան ալում, էլի։ Դե մենք էլ կասենք, ասում ենք, ինչ։ Ասել է, դա չի նշանակում խաղաղություն։ Ինչ խաղաղություն։ Հայաստանի կեսը տվեց թուրքերին։ Էդի բան էր որ արավ։ Բացի վնասից ոչ մի բան լավ բան չեմ դնում ես։ Թեկուզ Ադրբեջանը ասեց, կքա, սաղ Սևանը լրիվ կվերցա, կամաց-կամաց կվերցա, Հայաստան կանա Ադրբեջան։ Եթե որ ղեկավարություն կարգի ղեկավարություն չլի, էդի հաստատ բաժի կտան դոնցը։ Էդի իրանք են, թուրքերն են поддержка արած դրանց Հայաստանի ղեկավար։ Ալիևը ինչ ձևի ասում, էդի ձևի անում է։ Լեզուն ինչպես մարդու բարեկամն է, այնպես էլ թշնամին։ Լեզվով ամեն ինչ կարող ենք ասել, գործով դուք հացառատում եք գտնվում, այս գեղի ժողովրդի մի յուրահատուկ խոսք ունի։ Ասում բալա հազար կսա ալնի, մի գործ չարժի։ Էնես որ գործով պետք է ապացուցվի այդ խաղաղությունը, ասելով չէ։ Չէ, հներն ասում են շաքար ասելով բերանը չի քաղցրանա։ Հիմի խաղաղություն ասելով, այդ իրական խաղաղությունը չենք տեսնի։ Իրական խաղաղությունը լրիվ այլ բանի մեջ է։ Ինչի մեջ է, ինչու՞մ է։ Ինչու՞մն է, մեր հարևան համայնքում ստեղ Արծվաքար համայնք կա։ Արծվաքար համայնքում կար մի հին աշուղ, Սազայի, Փարոյ Աղաջան։ Այդ աշուղը մի հետաքրքիր գրվածք ունի։ Այդ մարդը գրում էր ազգ ուրացող մարդը յուր ազգի համար ծովում խորտակվող նավից էլ վատ է։ Խորշակահող քամու նման անդադար մահ ու սուգ սփռող ցավից էլ վատ է։ Ազգ ուրացող մարդին որ շարը դասեմ, նրա մահվան օրը մինչ երբ սպասեմ, ինչպես գովաբանեմ, որ չբամփասեմ, ոչ թե լավից վատ է, վատից էլ վատ է։ Սազային եմ, խոսում եմ շիտակ, թեկուզ կտրատեն երակ առ երակ, հավն էլ յուր ձագերին կառնի թևի տակ, ազգ ուրացող մարդը հավից էլ վատ է։ Այս նախաբանի մեջ ամեն ինչ ասված է, եթե խելացի վերլուծեք։ Ժամանակին 500,000 հայ ապրում էր մենակ Բաքվում, չհաշված Կիրովաբադը եւ մնացած այլ շրջաններում։ Երբևիցե մենք հարց բարձրացնում ենք, մեր ինժեներները գրագետ մասսան, որը իշխում էին, եթե ոչ առաջի դեմքեր, ապա երկրորդ դեմքով աշխատում էին։ Բա մերոնք ուր եթան։ Բա 150,000 ղարաբաղցին ուր եթա։ Դրա մասին ով ասա։ Սիրով, թող մեր 1 միլիոնը իրանք տանեն իրանց մոտ, իրանց 300,000-ն էլ կա ստեղ։ Միլիոն կլինի։ Ինչ կլինի։ Միլիոն։ Հա, կոսեն, դա ընդոն կունեն, չէ, բազմակնություն է։ Մի 30 հատ երեխայ ու կին ունեն։ Կոսեն, սա էս ընտանիքին է, կեքան վերաբնավ է։ Եթե իհարկե դա ելնի Հայաստանի վերջն է որ։ Մեր մոտ թուրք չապրե, բացարձակապես կողային տեղերն համակերպ են։ Մորդ կոսում թոկան օրովտուր կոնային, պնդուկ կորնենք, պուպուկ կորնենք, լավ կովրենք, բայց ես մեծերից միշտ լսացել եմ թուրքի սոտ կասնա լավ։ Այդքան զոհեր տվեցին, արդյունքը այսօր էս է։ Մեկը մեկի վրան գցելով, դու ես հոստացել, դու պտիտիր չտվին, եկան ժողովրդը ասաց կոդրին ես խեղճ Նիկոլի գլխին շատ խեղճերին դմալ չկոնում տկից դուս կա։ Շատ խեղճ է, չկորցավ տկից դուս կեր։ Կոդրին գլխին մնաց տոկ։